թվերը հիմա էլ չեն ասում ես վերջին բախման ժամանակ ինչքան մարդ է մահացել, բայց թիվը բավականին մեծ է։ Դե լավ, նա զարմանում ես, ծնողները համակերպում են։ Եվ գալիս ենք մի գետի, որտեղ մարդիկ նամակներ են գրում, հա, ուզում են բացատրել ինչ ասել է կին, մայր։ Ես անպայման այդ նամակին կանդրադառնամ իհարկե, որտեղ առաջի ելույթները այդ թեմայով ես եմ ունեցել, ինչի դեմ իբրև պայքարում են կոնկրետ անձիկ, իրանք հասկանան, որ երբ որ կին և մայր ենք ասում սրբություն, դա այլ խնդիր է, երբ որ մենք, դա սուբյեկտ է, դա մարդ է, որ ինքը որոշում է կայացնում, որ ինքը աստվածամայր է, որ ինքը հերոսի մայր է, հասկանում եք, բայց երբ որ մենք կնոջ կարգավիճակը իջեցնում ենք, ասում ենք վարչապետի կին, հա, մինիստրի կին, չգիտեմ, իրանց այդ բարերով խոպանչու կին, ոչ խոպանչու կին, մենք կնոջը իջեցնում ենք առարկայի մակարդակի, սուբյեկտից օբյեկտ ենք դարձնում, օգտագործելի օբյեկտ, և երբ որ մարդը ինքն է իջեցնում իրան այդ մակարդակի, իրան ոչ թե համարում է կին, մայր, այլ օրինակ ասում է, ես վարչապետի կին եմ, ինքը այն կարգավիճակից իրան իջեցնում է, սուբյեկտայնությանից իջեցնում է օբյեկտայնության կարգավիճակի, այդ պարագայով հասկանալի է։ Հիմա տեսեք, կան էլի կանայք, չէ, որոնք, բայց չմոռանանք, Կլեոպատրան դա փարավոն էր, Եկատերինա II-ը դա կայսրուհի էր, հա, ես վերջերս, որ մահացավ լուսահոգի մեծահասակը, դա թագուհի էր, նրանք իրենց կարգավիճակով արդեն, և այդ մարդուն կարելի և հայհոյել, և քննադատել, և որտև ինքը արդեն կինչի, ինքը կայսրուհի է նաև, միայն կինչի, որպես կայսրուհի է սուբյեկտին, դու կարող ես իրարած սխալների համար քննադատել, այսինքն, երբ որ դու քեզ կարգավիճակ ես տալիս, նա ուրիշ է, բայց երբ որ ընդհակառակը դու քո կարգավիճակը պայմանավորում ես մեկ ուրիշի կարգավիճակով, ես ինչի կին, այն ինչի կին, դու իջնում ես, արդեն դու մայր չես, դու կին հասկացողությունը այլ է, վարչապետի կին հասկացողությունը, մի անգամ այլ, կինը սուբյեկտ է, վարչապետի կինը օբյեկտ է դառնում արդեն, խոպանչու կինը օբյեկտ է դառնում, մինիստրի կին, երբ որ ինքը հանդես է գալիս որպես մինիստրի կին, օբյեկտ է դառնում, մենք ասում ենք մի չեք այդ մակարդակի, մնացեք բարձության վրա, Ռաֆու Սամվելի մեջ, երբ որ Սամվելը սպանեց դավաճան հորը հետո էլ ուրացող մորը, տեսեք, նա ոչ թե իր մորն էր սպանում որպես այդպիսին, ինչ-որ կնոջ, այլ օբյեկտի, որը ուրիշի ազդեցության տակ իրա սեփականը դավաճանել է, մենք պիտի դա էլ տարբերենք, կարողանանք հասկանալ, որտեղ է կինը կին, այո, սրբություն, որտեղ է մայրը մայր, սրբություն, որտեղ արդեն ինքը, երբ որ ինքն է իջեցնում իր կարգավիճակը, դառնում է վարչապետի, չգիտեմ, նախարարի, չբեր կամ բերողի, գիտեք, ոչ կարելի իջեցնել, կամ գեղեցիկի, տգեղ կին չկա, ոչ մեկը Եվայի, Ադամին ու Եվա, Եվայի կերպարը չկա, ով չափանիշը որն է, նայած ում համար, ասել կինը չի կարող ասել կա տգեղ կին, սիրուն կին, տես բան չկա, դուք իջեցնում եք այդ հասկացողությունը որպես այդպիսին, հիմա ցավոք սրտի մեր իրականության մեջ ամեն ինչ է իջեցված օբյեկտի մակարդակի, և այդ մակարդակում ցավոք սրտի այս հանրությունից սպասել ինչ-որ բան, տեսեք, պատասխանում են նամակներին, բայց ոչ թե պատասխանում են, ուզում են ասել, որ չէ, դու որպես կին կին ես, ոչ մեկը քո կանացիությանը չի գտնում, դու մայր ես, ոչ մեկը քո մայրությանը որպես այդպիսի սրբություն չի գտնում, բայց երբ դու ինքդ քեզ իջեցնում ես, դու նշանակում է այլոց իրավունք ես տալի, որ քեզ ոչ թե կին ու մայր դիտարկեն, այլ վարչապետի կին ու չգիտեմ ինչի մայր, մայր բառը արժե զրկվում է, արժե զրկվում է, բա ինչ կինը, դա ուրիշ հասկացողություն, վարչապետի կինը կարա լինի ցանկացած որևէ մեկը, դրա համար հիմա այս սերերն էլ են ուզում անել, արևմուտքից, արական, իբքական կամ հայր մայր, ծնող համար առաջին, ծնող համար երկրորդ,
տեսեք իրանք են, այսինքն աշխարհը գնում է դրան եւ մենք Թուրք ենք տալիս դրան։ Դա արդեն արևմտյան քաղաքակրթության արժեքներն են, որին իսկ դրան միակ հակադրվող ողը Ռուսաստանի դաշնությունն է։ Եվ Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Նույնը Չինաստանը։ Հիմա մենք պետք է որոշենք, մենք Սատանայի հետ ենք, թե արևելք թե արևելք։ Սա մեր որոշելիքն է, ես կարծում եմ հայ ժողովուրդը վերջին հաշվով կարողանա Իրան այդ բանից դուրս բերել, ճահճից եւ ընկալել այն ինչ որ ճշմարիտ է մեզ համար։